Just say I love you. Mi banasem. Ջրում խեղդվելիս չպետք է անկանոն շարժում ներանես։ Մի պա մարմինը թանգիս թողնես ջուրը քեզ ջրի երես կհանի։ Դու խեղդվում էիր ու մտածեցիր, որ պետք է դադար վերցնես, որ փրկես քեզ։ Բայց մոռացել էիր, որ երբ ալիքը վեր է հանում, պիտի լողաս դեպի ապ։ Թեկուզ դանդաղ, բայց պիտի լողաս։ Դու քո ապն ես կորցրել, դու քո մարմինն ես կորցրել, այդ ծովերում ինչ ես փրկում։ Սարել ու փայտացել ես կյանքի ջրերի մեջ։ Չէ, իրոք, այնքան հոգնաստեսք ունես, աչքերի շուրջը սևացել է։ Ճահիշ ծովերի ջրի մուռներն անշարժությունից սկսել ես բորբոսնել, միայն թե չեմ հասկանում, թե ինչու ես անգամ փտած վիճակում ինձ հարազատ։ Ոնց հասկանում եմ, այնքան էիր վախենում զգացմունքներից, որ նախընտրեցիր ոչինչ չզգալը։ Այնքան էիր վախենում կորցնելուց, որ մի պահ որոշեցիր կորցնել ամեն ինչ, մտածելով, որ եթե կյանքից դադար վերցնես ու ամեն ինչ հրաժարվես, խնդիրները լուծվելու են։ Դեմքիցդ տեսնում եմ, ոչինչ էլ չի լուծվել ու չի լուծվելու, որովհետև քեզ ջրի երես է հանել ոչ թե ապրելու ցանկությունը, այլ օդը։ Դա փրկություն չէ, շուտով օդն ես սկսելու խեղդել, խնդիրը չես լուծել, միայն ձևացրել ես, որ չկա։ Բնորոշ է քեզ, ես էլ չկամ, չէ։ Հորինաց կյանքիդ փուչիկը մի օր պայթելու ես, սևությունը դուրս ես թքելու, բաժանվես հազար փշուրի, քո ընտրածն է, քո որոշումը։ Փախչելը լուծում չի, հեռանալը լուծում չի, արհամարելը լուծում չի, փակվելը լուծում չի, լուծումն է լուծումը։ Ինչ պրիմիտիվ եմ, չէ։ Ոնց է շփվել հետս։ Լավ է սարել, որ ռադ է սարել, ում եմ պետք։ Հա, մարմինդ փրկել է, շնորհավորում եմ։ Քեզ լեշի պես մի տեղից մյուսն ես տեղափոխում, ձևացնում ես, խաղում ես, խաղում, այնքան կատարյալ երջանկություն ես ծպնում շուրջ բոլորդ, սիրտը սխառնում է ու ճահճանում ես, չգիտես ուր լողալ կամ ու մութ լողալ։ Ինչու ես հայացքդ բացնում, կողքիդ մարդ չես թողել, ինձ ժամկետնած ապրանքի պես մի վարկյանում դուրս գրեցիր, բա ուր է ակնկալածդ երջանկությունը, որից պաստորեն միայն ես էի քեզ բաժանում, որ խրվել էի կոկորդիդ ու կյանքը տանտանելի էի դարձրել, ասում էիր պարան եմ, քաշում եմ, խեղտում եմ, իսկ ուցե փրկողակ էի կամ հենասյուն։ Շատ ես նիարել, մի օր պիտի խնդիրներիդ հետ արճակատվես ու լուծես դրանք, համբերատար, դանդաղ ու հիմնային։ Չես կարող այդպես ամբողջ կյանքը տալիքների վրա ապրել, այդպես անհաստատ ու սուտ։ Պետք է խեղդվելու ծովերը թողնես ու գտնես ապրելու մեր ցամաքներդ։ Մեր ցամաք ասացի, հիշեցի, երբ ես վերջին անգամ մորդ գրկել։ Նրան էլ ես հաճախ կոպտում, չէ։ Ապրես, հող գտիր ոտքի տակ, որ վրա թող չլցնե, որ մի օր մենությունից հող չուտես։ Մտածում էի, մեր հենքը նույնն է, միասին ենք աճելու, բայց ոնց տեսնում եմ, քեզ մեր ցամաք պետք չի, կղզիներով յոլա ես գնում։ Դարակազմի կանասուն ես, բայց անգամ դու երջանիկ լինելու իրավունք ունես, կարող ես շարունակել ինքնախապեությամբ զբաղվել,
Բայց ավելի լավ է սկսիր լուծել կյանքդ։ Դժվար է լինելու, հա։ Երկար է տևել, գուցե։ Բայց այլ տարբերակ չկա, որովհետև կհասկանաս, որ ջրերից փրկվելու իմաստ չկա, եթե չկա մարդ, որ քեզ սպասում է այդ ափին ու չկա ափ, որտեղ ուզում ես լողալ։ Ես կմեկնեի քեզ իմ օգնության ձեռքը։ Բայց դու այդ ափին ես թքել։ Դու քո մեջ ես թքել։ Քո վրա ես թքել։ Ու ինչու ես եկել, չգիտեմ։ Ինչպես ուզել ես, այդպես էլ արել եմ։ Չկամ։ Բայց քանի եկել ես, ասա։ Ինձ կյանքից էդ ջնջելով։ Ունեցածդ կորցնելով մի բան գտար։ Ու եթե գտար։ Գտածդ ինձ կորցնելուն արժեր։